Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Հայաստանում Ադրբեջանի արտակարգ և լիազոր դեսպան Նիկոլ Փաշինի թափառախմբի անդամները չեն դադարում մեզ զարմացնել իրենց ամոթալի հայտարարություններով։ Երկու անձի կանդրադառնամ հիմա՝ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի և դարի գեներալ Գագիկ Մելքոնյանի անխոհեմ ամոթալի հայտարարությունների։ Լրագրողը հարցնում է առողջապահության նախարարին, թե գնալու եք Եռաբելուր, ինչու չեք գնում, ինչու իշխանությունը չի գնում, ասում է, որ հարմար լինի, կգնանք։ Պատկերացնում եք, հարգելի ժողովուրդ, իշխանությունը Եռաբելուր գնալը համարում է կոմֆորտի հարց, հարմարավետության հարց, ուրանալով են վաստակը, որ այդ Եռաբելուրում պարկած տղեկը թողել են իրանց և իրանց սերունդներին։ Իսկ դարի գեներալ Գագիկ Մելքոնյանը ինչ է ասում լրագրողի հարցին, թե ինչու չեք գնում Մայրաթորի վերաոցման այդ արարողությանը եկեղեցական, նորից նույն պատասխանն է տալիս, հարմար լինի, կգնանք։ Էդի նույն բանն է, ոնց որ տղեկը զանգեն ինձ, ասեն որոշել ենք ընկերներով վաղը գնանք Հանքավանի տակջուր լողանալու, կգաս, կարամ ասեմ, դե որ հարմար լինի, կգամ։ Այս սրանք այդպես են վերաբերում եկեղեցուն, սրբություններին, և դե բնական է, Մելքոնյան Գագոն չի կարդացել սահմանադրության 18-րդ հոդվածը, որտեղ գրված է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է հայ առաքելական սուրբ եկեղեցու բացառիկ առաքելությունը հայապահպանման գործում, մեր ազգային ինքնության պահպանման գործում։ Սահմանադրությունն ու Գագիկ Մելքոնյանն ու սրանք այդ են, այդքան կարող են անել։ Ես պարզապես ոչ թե զարմացած եմ, այլ զայրացած։ Դե իմացեք, թե ովքեր են բազմած ազգային ժողովի պատգամավորի աթոռին, ովքեր են բազմած նախարարների աթոռներին։